Azaz գիրակի շատ էի ուզում այստեղ լինել, չկարողացա։ Բոլորի շնորհավորում եմ Պենտեկոստեի մեծ տոնի առիթով, որովհետև եթե Սուրբ Հոգի Աստվածը չխեղվեր երկիր, այսօր երևի ոչ մեկս այս աթոռներին չէինք լինի, և առավել ևս ոչ մեկիս կյանքի սրտի ցանկությունների մեջ չէր լինի հարության Քրիստոսը ու միայն նրա հարության զորությունը ներգործեր մեր մեջ։ Բայց նաև գիտենք, որ մեր եկեղեցին մի շաբաթ պահքի շրջան է հայտարարում, և ինչ է ասում, անունը ինչ է դրել, եղյական պահք, կապ ունի եղյայի հետ, ինչ կապ ունի։ Մենք գիտենք, մի քանի բաներ գիտենք, մի քանի բաներ էլ հեշտ չգիտենք, բայց շատ կարևորա, որ մենք մեր եկեղեցու պատմությունը մեր Աստվածաշնչի գիտությունից հետո զուգահեռ տանենք, ինչու՞, որ հանկարծ չլինի մի տեղ շեղվենք, գնանք ու մեր վրա էլ խաբար չլինի, թե ուր ենք գնում, որ մենք կարողանանք Աստվածաշնչի Աստծո Հոգու ներգործությամբ մեր եկեղեցու դավանանքին ու վարդապետությանը հարազատ ճանապարհը գնանք, հասնենք մինչև ուր՝ Վերին Երուսաղեմ, որտեղ մեր քրկչին պիտի տեսնենք Հոր Աստծո աջ կողմում բազմած հավիտենական Փառքի թագավորությունը, որտեղ պիտի ապրենք իրական մարդ։ Ինչու եմ ասում իրական, որովհետև Աստված մեզ իրական մարդ ստեղծեց, բայց մենք մեր ազատ կամքի գործադրումը չարաչար օգտագործեցինք, և փոխանակ հպատակվեինք Աստծուն, ինչ արեցինք, հակադրվեցինք Աստծոն, և մեղքի բնությունը թույլ տվեցինք գա մեր մեջ բնակվելու և մեջ շեղելու, բայց Փառք Սուրբ Հոգի Աստծոն, որ գալիս է, ինչ անի, մեզ մեր մեղքի բնությունից ազատելով, ոչ թե շեղելով, Աստված շեղումներ չի սիրում, Աստված ուղիղ ճանապարհն է սիրում, ուղորթելու, մեզ տանելու ուր՝ դեպի Աստվածային թագավորությունը, դեպի Աստվածային օրենքը, կարգը, կանոնը և ամեն բանը։ Մեր եկեղեցին այսպիսի պատմություն է հաղորդում մեզ եղյական պահքի մասին, որ եղյա Մարգարեի հետ կոնկրետ ոչ մի կապ էլ չունի, բայց եղել է եղյայի տոն, գուցե և հնուց։ Երբեմն մենք այս Իսրայելին այնքան առանձնացնում ենք մեզանից, իբր թե մենք ենք ստեղծել Իսրայելը, հիմելուր ուզենք կդնենք։ Աստված առանձնացրեց Իսրայել ժողովրդին, Աստված ղեկավարեց Իսրայել ժողովրդին, և Աստծո նպատակը ինչ էր, որ Իսրայել ժողովուրդը այնպես ապրեր Աստծո կարգի, կանոնի, պատվիրանի մեջ, որ մնացած բոլոր հեթանոս ազգերին լուսավորեր ու բերեր իրական Աստված պաշտությանը, բայց Իսրայելը մեր նման ինչ արեց, խոտորվեց, ընկավ, իր կամքի չար գործադրումով չար ճանապարհները բռնեց ու գնաց, և փոխանակ օրինակ լինելու ինչ էր լինում, շատ հաճախ Իսրայելի վատ վարքով անարգում էին Իսրայելի մեջ պաշտվող ու թագավորող Աստծուն։ Մի օրինակ պատմեմ ու անցնենք բուն նյութին։ Հիշում եք, որ Իսրայելը պատերազմի դուրս եկավ, հեղին էր այդ ժամանակ քահանայապետը, պարտվում էր, անընդհատ պարտվում էր, և հեղիի տղաները որոշեցին, եթե տապանակ ուխտին հանեն բանակատեղ, ինչ կլինի, Իսրայելը կխախտի։ Իրենց կարևոր չէր Իսրայելի Աստծո առաջնորդությունը, իրանք մեթոդներ էին մշակում, ձևեր էին մշակում, և իրենց մեթոդիկայով պիտի հաղթանակ բերեին։ Իսկ զարմանք մեզ, հեթանոս ազգերը խառնվեցին իրար, համանոսեցին, Իսրայելի Աստվածն ա դուրս գալիս մեր դեմ պատերազմելու։ Տեսեք, նրանք Իսրայելից ավելի հավատով էին մոտենում, բայց քանի որ Իսրայելը
չեր զրուցել իր Աստծո հետ, Աստված թույլ չտվեց այդ բանը լիներ։ Չարաչար պարտվեցին, անգամ տապանակ ուխտին գերի ընկավ։ Ինչի եմ ես հիշեշտում, որովհետև այսօր շատ շատերս թվում ա թե Իսրայել ենք, ազատ ենք, բայց գերի ընկած ենք։ Ու մարդիկ էլ են շվարած, որ ով ա մեր Աստվածը, ուր ա մեր Աստվածը, որ մենք այսքան գերի ընկած վիճակի մեջ ենք ապրում։ Եվ ինքան շնորհակալ եմ մեր հատկապես շնորհալի հայրապետից, որովհետև շնորհալի հայրապետն ա հիմնական մեր եկեղեցական պատարագը, կարգը, կանոնը շատ բաներ մշակել։ Եվ գիտեք ինչ ա արել, այս եղյական պահքը չի կպել սրան, թողել ա որ մնա։ Եվ իրականում եղյական պահքը եւ մեր այս հոգեգալստյան պատմությունները շատ իրար նման են։ Եթե մենք չունենանք եղյայի հոգին, ոչ մեկս էլ չենք կարող լցվել Սուրբ Հոգու այն առատությամբ, ինչ որ Աստված է կամենում։ Մենք կձևացնենք, թե լցված ենք Սուրբ Հոգով։ Կարող ա մենք Սուրբ Գրային ինչ-որ ճշմարտություններ անգիր կրկնենք, կարող է մեջ բերումների մեջ Սուրբ Գրքից մեջ բերումներ անենք, բայց Սուրբ Հոգի Աստվածը նայում է այդ մեր բերած մեջ բերումները, արդյոք մեր կյանքում իրագործել ենք, թե դրանք ուրիշների վրա ենք փորձում, ոնց որ տապանակ ուխտին տարան անհավատ բանակի վրա փորձելու։ Տեսեք, մենք մեր տապանակ ուխտին կբերենք ու ձեզ կհաղթենք, բա ինչի չհաղթեցիք, հատկապես հեղի երկու թիկներ զավակներ։ Բա ինչու հենց այդ մարտադաշտում դուք ձեր մախտանացուն կնքեցիք, որովհետև Աստված երբեք ծավալ չի լինում։ Աստված համբերատար սպասում ա, բայց եթե անբարիշտը իր անբարեշտության ճանապարհից չի դառնում, իր արդար, սուրբ եւ թագավորական վճիռն է կայացնում։ Այսօր եկեք կարդանք երրորդ թագավորած գրքից 17-ը գլխից, տեսնենք ով ա այս եղյան եւ ինչ ա արել։ Հիշում եք, անգամ Հիսուսը իրեն համար ասում ա եղյան եկավ էլ չհասկացաք։ Էս ինչ հոգու տեր մարդ ա եղել էս եղյան, որ Աստծո միածին որդին, օծյալ փրկիչը եղյայի հոգով եկել ա ու մարդիկ չեն հասկացել։ Կարդում ենք, եթե մեզ հանկարծ հնարավորություն տան մեր մասին գրելու, ինչեր կգրենք, չէ՞, քանի հիշողություններից մեջ ներում ա մեր ապու պապից սկսած մեզ կներկայացնենք։ Իս եղյայի մասին հեչ գրած չի, տուն ուներ, տեղ ուներ, երեխա ուներ, ինչ ուներ, ինչ չուներ, չասի բյուրը, ոչ մի պատմություն չունի։ Սուրբ Գիրքը հեչ հարմար չի գտել ինչ-որ մանրամասներ նրա մասին գրելու, բայց այս եղյային Աստված հանում և ում առջևականեցնում Աքաբ թագավորի։ Ուրեմն, փառք ես Տեր Աստված մեր, ամեն։ Երրորդ թագավորած 17-ը գլուխ։ Գահադի բնակիչ Թեզբացի եղյան Ախաբին ասաց. Իսրայելի Տեր Աստվածը, որի առջև կանգնած եմ, կենթանի է, որ այս տարիների մեջ ցող ու անձրև պիտի չգա առանց իմ խոսքի։ Տիրոջ խոսքը նրան եղավ ասելով. Այստեղից գնա դեպի արևելք դառնալով Հորդանանի առջև եղող քերի թեղեղատի մոտ պահվիր, դու այն հեղեղատից ջուր պիտի խմես, և ագրավներին հրամայել եմ, որ այնտեղ քեզ կերակրեն։ Նա գնաց, տիրոջ ասացի պես արեց, ու գնաց Հորդանանի առջև եղող քերի հեղեղատի մոտ նստավ։ Ագրավները առավոտյան նրան հացումիս և իրիկունն էլ հացումիս էին բերում, ու նա հեղեղատից ջուր էր խմում։ Մի ժամանակ հետո հեղեղատը ցամաքեց, քանի որ երկրի վրա անձրև չեկավ։
Տիրոջ խոսքը նրան եղավ ասելով. Վեր կաց, Սիդոնացիների սերապտա գնա և այնտեղ նստիր. Ահա այնտեղ, որ թևայրի կնոջը հրամայել եմ, որ քեզ կերակրի։ Նա վեր կեցավ, Սարեպտա գնաց և քաղաքի դուրը հասնելով տեսավ, որ որթևայրի կինը փայտ էր հավաքում։ Նրան կանչեց ու ասաց. Աղաչում եմ, ինձ ամանով մի քիչ ջուր բեր, որպիսի խմեմ։ Երբ նա բերելու գնաց, Եղյան նրա ետևից կանչեց ու ասաց. Ձեռքդ մի պատառել հաց առ ու ինձ բեր։ Կինը ասաց. Քո Տեր Աստվածը կենդանի է, որ նկանակ էլ չունեմ, բայց միայն կարասի մեջ մի բուր ալյուր կա և կժի մեջ էլ մի քիչ յուղ կա։ Ահա երկու կտոր ցայտ եմ հավաքում, որպիսի գնամ այն ինձ ու իմ որդու համար եփեմ, ուտենք ու հետո մեռնենք։ Եղյան նրան ասաց, մի վախենա, գնա, ասացի պես արա, բայց դրանից առաջ ինչ համար փոքր շոտ շինի ու ինձ բեր, ու քեզ ու տղուտ համար հետո կշինես։ Քանզի Իսրայելի Տեր Աստվածը այդպես էր ասում. Տարախից ալյուրը պիտի չհատնի, կժից յուղը պիտի չպակասի, մինչև այն օրը, երբ Տերը երկրի վրա անձրև տա։ Կինը գնաց, Եղիայի ասացի պես արեց։ Նա և ինքը, որ իր ու իր ընտանիքը երկար տարիներ կերան, կարասից ալյուրը չհատեց, կժից յուղը չպակասեց, տիրոջ Եղիայի միջոցով ասաց խոսքի համեմատ։ Այդ բաներից հետո տան տիկնոջ տղան հիվանդացավ, նրա հիվանդությունը շատ ծանր էր, այնպես որ նրա վրա շունչ չմնաց։ Կինը Եղիային ասաց, մարդ Աստծո, ինձ հետ ինչ ունես, միթե իմ մեղքը հիշատակելու ու իմ տղան մերցնելու համար ինձ եկար։ Նա ասաց, տղուտ ինձ տուր։ Նա նրան ծոցը առավ, իր բնակած վերնատունը հանեց ու նրան իր անկողնում պարկեցրեց, ապա տիրոջը աղաղակելով ասաց, ով Տեր Աստվածին, իրավացիորեն այս որթևայրի կինն էլ, որի մոտ ես պանդխտությամբ բնակում եմ, չարչարեցիր նրա տղային մերցնելով, տղու վրա երեք անգամ երկարելով ու տիրոջը աղաղակելով ասաց, ով Տեր Աստվածին, աղաչում եմ, այս տղում հոգին իր մարմինը թող դառնա, և Տերը Եղիայի ձայնը լսեց, տղու հոգին իր մարմինը դարձավ ու նա կենդանացավ։ Եղյան տղային տվեց ու նրան վերնատնից տղային առավ ու նրան վերնատնից իջեցրեց ու նրա մորը տվեց ու Եղյան ասաց, նայր, տղած կենդանի է, և կինը Եղյային ասաց, հիմա իմացա, թե դու Աստծո մարդն ես, քո բերանի մեջ տիրոջ խոսքը ճշմարիտ է։ Ահա թե ով ա Եղյան։ Բայց ինչի ես Եղյան, տիրոջի հրաման առավ, գնա, Աքաբին այս խոսքերը ասի, մի հատ էլ կարդանք, թե ինչ ասեց։ Եղյան Աքաբին ասեց. Իսրայելի Տեր Աստվածը, որի առջև կանգնում եմ, կենդանի է, որ այս տարիների մեջ ցող ու անձրև պիտի չգա առանց իմ խոսքի։ Գնացել ա, մի թագավորի առաջ ա կանգնել, մի ամենը Աստծո անունից ես հայտարարությունն ա անում։ Եկեք մի հատ հիշենք, մենք Աստծո անունից քանի հայտարարություններ ենք արել, և քանիսնա որ կատարվել ա ու քանիսը չի կատարվել։ Եղել ա, որ արել ենք ու տարածիորեն կատարվել ա, ով արել ա ու կատարվել ա, թող ձեռք բարձրացնի։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, այսքան մարդ կա անցս,
ներկայության մեջ ընդամենը 14 հոգի են, որ ասել են ու կատարվելա։ Բայց մի հետաքրքիր բան ենք տեսնում։ Աստված ինչի հրամայեց, որ գնա թագավորին ասա, եւ անմիջապես հրամայում է, որ գնա հեղեղատու պահկվի։ Մանրամասներ գրված չի, բայց երբ մենք մի քիչ տարածվում ենք թագավորած գրքի եւ մնացորդած գրքի գրությունների մեջ, մենք տեսնում ենք, որ Ախաբը Իսրայելի վրա մստող թագավորներից ամենաայլանդակներ Աստծո առջև, ամենաչարը եւ Աստծո ճամփեքը ամենամեծ խոտորող թագավորն էր։ Ու այդ եղյալին Աստված հանել էր այսպիսի մի պատկերի անձնավորության առաջ։ Ինչի էր Աստված խոսում այդ թագավորի հետ, Աստծո երեսից թափած այդ մարդու հետ, սենց ասած։ Դուք հեչ ուշադրություն դարձրել եք, որ թագավորած գրքերում հիշատակվում է Հուդայի թագավորություն և հիշատակվում է Իսրայելի թագավորություն։ Հա՞, ինչ եք հասկացել, էս ինչ ա նշանակում։ Ահա, բաժանվել էին իրարից։ Ինչի համար էին բաժանվել։ Հա, ինչի՞, Ռոբովամի պատճառով։ Լավ բան էր արել Ռոբովամը։ Շատ կարևոր է, որ այս թագավորած գրքերը մենք ուշի ուշով կարդանք ու տեսնենք, թե սկսած թագավորից մինչև ժողովուրդը ինչ չարաչար մեղքեր կարող են Աստծո դեմ գործել և ինչ չարաչար պատիժների ենթարկվել։ Ինչը Աստված պատժողը ցանկացած օրինականության մեջ հանցանքը անպատիժ չի կարող մնալ։ Եվ Աստծուց օրինական, արդար, ճշտապահ, ազնիվ մեկը չկա։ Մենք շատ հենվում ենք Աստված ներող ա, ում ա ներում, ով որ դառնում ա իրեն։ Դարձեք ինձ ու ես պիտի դառնամ ձեզ։ Հավատացեք և ինչ կանեմ, ձեզ իմ որդիով հավիտենական կյանք կտամ, չէ՞։ Ո՞նց հավատանք։ Հավատը ի՞նչ ա իր մեջ պարունակում։ Հավատը իր մեջ պարունակում ա եղյայի նման գործողություն, կյանք։ Հավատը խոսքեր չի, որ մենք խոսում ու անցնում ենք։ Հավատը ապացույց պիտի լինի, ես Աստծո ասածներով եմ ապրում, թե իմ սրտի թելադրանքներով։ Ասման մի քոր թագավոր վեր էր կացել նետաձգության, բայց թե ինչ կաներ քորա թագավորն ինքնա։ Վեզիրը հրամայեց, ասես թագավորը նետը կարդակի, ուր որ խփի կգնաք շրջանքը գծեք ու կասեք թագավորը թիրախին ա խփել։ Իսկ քոր թագավորը աջ ու ձախ էս նետերը արձակեց, շրջանակները գծեցին ու ասեցին մեր թագավորը շատ դիպուկ նետ արձակա, բոլորը թիրախին ա խփել։ Ում հրամաններ վեզիրի, բայց ոչ թե իրականություններ, ոչ թե ազնիվ ու ճշտապահություններ։ Հիմա մենք դարել ենք այդ քոր թագավորը, նետերը խփում ենք ու ասում ենք գծեք, ես ճիշտ եմ։ Բա Աստված ինչ է ասում։ Վերջում այդ մեր նետերը, որ հավաքի, իր ազնիվ դատաստանին բերի, մեզ ինչ է ասելու։ Պիտի ասի դիպուկահարներ, պիտի ասի կեղծողներ։ Դրա համար եղյայի հոգին շատ կարևոր է, որ մենք իմանանք ինչ ընթացք ունեցավ։ Նրա համար կարևոր չէր դեմի կանգնողը ով ա, ազնիվ ա, պարկեշտ ա, օրենքը սիրող ա, իր նպատակը մեկն էր, իր Աստվածը ասում է ինքը պիտի կատարի, ու գնաց կանգնեց Իսրայելը, որ բաժանվել էր, ամբողջ Իսրայել ժողովուրդը երկու մասի էր բաժանվել, մեկը կոչվեց Հուդա, մյուսը կոչվեց Իսրայել, և Իսրայելի չարության պատճառով էր, որ այդ բանը եղավ։
Եվ եղավ Սողոմոնի թագավորությունից, երբ թագավորությունը փոխանցվեց իր որդուն, Աստված մինչ այդ մարգարեական խոսք էր տվել, չէ՞, վերարկուն պատրելով, որ այսպես Իսրայելը պիտի բաժանվի երկու մասին, բաժանվել էին. Եվ այդ Իսրայել անունը կրող թագավորության թագավորը մտածեց, հախուհաշի վարեց, Աստված ասել է միայն Երուսաղեմում զոհանեք ու ինձ պաշտեք, չէ՞, այս ժողովուրդը շատ գնագա Երուսաղեմ, միտքը կփոխի։ Կասի մենք նույն ժողովուրդը, նույն Աստված, այ մարդան մոթաբաժանված մնանք, ինչ կրնի, ինքը իր տիտղոսը կկործնի։ Էլ իրան ու իր սերունդներին չեն գրի թագավոր, չէ՞, ուրեմն ինչ անի, ավելի լավ Աստծո անունը ջնջենք։ Շատ լավ լսեք, ինչ եմ ասում, ավելի լավ է իմ իրավունքները, իմ թագավորությունը պահելու համար Աստծո անունը ջնջեմ, եթե ուրիշ մի պաշտամունքի տեղ սարքեմ, ուրիշ պաշտամունքի ձևեր մշակեմ, ինչի՞, կարևորն են չի իմ ու մարդկանց հարաբերությունը ինչ Աստծո հետ, կարևորն է նա, թե այս երկրի վրա ես ոնց եմ թագավորում։ Եվ այս ամենաչար թագավորը, որ գնացե մի լավ էլ կիներ ընտրե, ով էր ես Հեզաբելը, Սիդոնացիների թագավորի աղջիկներ, չէ՞, եվ ճիշտն ասած կյանքիս մեջ սրա կերպարով երբեք այսքան չէի հանդիմանվե, ոնց որ այս տարի, ես ինչ անում, ինքը գիտի, որ կուրքերի է պաշտում, ինքը գիտի, որ այդ երկինքը երկիր արարողը Աստվածը չի իր պաշտամունքի առարկան, հապա իր հնարած կուրքերն են, հատուկ մարգարեների բանակներ ապահում, հատուկ Աստծո մարգարեների բանակներն էլ ոչնչացնում է։ Հիշում եք, որ հարձակվեց իրական մարգարեների բանակի վրա և հարյուրավորների կոտորեց, ինչ եղավ, իրենց տնտեսներից մեկը, որ շատ աստվածավախ էր, և ես այսպես եմ մտածում, ինչի անա ուզում իրական Աստծո մարգարեների բանակը կոտորվի, եթե իրական մարգարեական խոսքը դադարի, ոնց որ այսօր մեր երկրում, ինչ կանի, ստի մեղքը կթագավորի, կեղծիկի մեղքը կթագավորի, անօրենության մեղքը կթագավորի, ոչ թե Աստծո պատվիրանը։ Եվ իր տնտեսը կախնի 100 հոգու պահեց, 50-50 դրեց քարայրների մեջ, հաց ու ջուր էր տանում, ասում էր ապրեք։ Այս տնտեսը բա ինչի էր անում, ինքը Աստծուց վախեցող մարդ էր, ու չէր ուզում Աստծո անունը ջնջվեր երկրի երեսից, այդ մարգարեների միջոցով պիտի պահվեր Աստծո անունը, իսկ Հեզաբելը իր այդ մարգարեներին, սուտ մարգարեներին լավ էլ կերակրում ու պահում էր, և այս Հեզաբելը նույն Սիդոնացիների երկրից էր, այս Սարեպթան էր Սիդոնացիների քաղաքից էր, որտեղ Աստված Եղիային տարավ, Աստված հատուկ տարավ, որ մեզ ապացուցի, նույն կրապաշտ երկրների մեջ ինքը մարդիկ ունի, որ իր հրամանին ենթարկվում են, իր պատվիրանները պահում են և իր ընթացքով ընթանում են։ Ինչ եք կարծում, այս աշխարհում լինենք Հեզաբել թագուհի, թե լինենք այս Սարեպթայի որդի վայրին, հազիվ մի բուր ալուրի ու մի քիչ ձեթի տեր, ո՞րն է ավելի ճիշտը։ Այո, այրու ճանապարհը ճիշտ էր, որովհետև ինչ էր հավիտենական Աստծու ականջ կախող, նրանից վախեցող մարդ էր, իսկ Հեզաբելը հավիտենապես կորած մարդ էր, թագուհի էր, բանակներ ուներ, ու մենք տեսնում ենք, որ շատ հաճախ, ոչ թե Ախաբն էր Հեզաբելին ղեկավարում, Հեզաբելը Ախաբին էր ղեկավարում, որ չարությունն էր խելքը չէր կտրում ինքն էր սովորացնում, հիշում եք, որ են նախարարի այգուն աչք էր տնգել Ախաբը,
Գնաց ասում ամենաթան գնով դուր առնեմ, ասում այ մարդ ո՞նց կլինի, իմ պապենական ժառանգությունը ծախեմ, հեզ ավելի ասում տունը չի ինվի, փող ենք ծախսում, հիրա ասում ամենք կվերցնենք, հա, դրա համար մենք էլ պտի վախենանք, որ չսպավենք. Ենք այս Ախաբի առաջ իրականությունը խոսելով Եղիան կորան, բայց հետո մենք գտնում ենք պատճառն ինչու էր, նրանք փնտրում էին գաղտնի հետախուզությունը Եղիայով էր զբաղված, ուրա Եղիան, որ բռնեն, սպանեն ու ինչ անեն, Եղիայի հարցերը փակեն, որովհետև իրենք այդ ինչ կուրքեր էին սարքում, ասում աստարովթի կուրքը սարքեց, չէ՞ Ախաբը, բահաղին էին երկրպակում Իզաբելի հետ մեկտեղ, որ իրենք աստծու անունից խոսող ցածացած բերան փակեին, որ իրենց չարությունը լավ տարածեին Իսրայելի մեջ, ու չէին գտնում, ինչի՞, ամբողջ մի թագավորություն նպատակ դնի մի մարդ գտնելու չի կարողանա, եթե Աստված պահի, ամբողջ աշխարհն էլ ուզենա չի կարողանա, եւ Աստված էր ուզել, որ Եղիան պահպանվի, դրա համար ոչ Հեզաբելի մտքի ճկունությունը, ոչ Ախաբի թագավորական զորությունը չկարողացան հայտնաբերել Եղիային սպանելու համար. Տեսնում ենք, այստեղ ագրավների ընկերն Եղիան, հետո էլ Աստված ասում է գնա հասես որտև այրում, գնում է, բայց երկու տեղն էլ մի բանի ուշադրություն դարձնենք, ասում է, այս որտև այրուն էլ ես հրամայել եմ, որ քեզ կերակրի, այս Եղիան իսկ ի՞նչ հնազանդ մարդ է, հեչ մտածել եք, մեր գործունեությունների մեջ, ինչի հետ մեր դիմացի մարդկանց չի հրամայում, մենք Եղիայի հոգին չունենք հնազանդության, դրա համար Աստված մեր առջևից չի գնում, Աստված չի, որ հրամայում ա մեր ինչ անելիքը ու ինչ չանելիքը, բայց Եղիայի կյանքում Աստված էր, որ իր առջևից գնում էր, ու այդ որբևայրի կնոջն էլ հրամայել էր, որ կգա այս մարդը դուր, հիշում եք սրան հանդիպումը, երբեմն մեզ թվում է հավատի հերոսները մի գերբնական կյանք պտի ունենա, նայում ենք այս գերբնական մարդկանց շատ հասարակ ընթացք ունեն, Եղիան գնում է, այս կինը ցախ հավաքում, հանդիպել են իրար, ասում մի բաժակ ջուր բերին, մի ուրիշ կարևոր փաստից էլ ասա խոսում, երբ երկրաշարժեմ ասում են ինչը, երաշտ էր, ջուր կար, որ այդ խեղճ կնիկը լսրան ջուր էլ բերեր, ջրի հարցնել էր, չէ շատ սուղ ու կարևոր, բայց այս կինը տեսնում ենք, որ Աստծո հրամանին ականջ կախելով մյուս թանկ բանն էլ ա տալիս Եղիային, ջուրը, որ այդ ժամանակ շատ թանկ էր, Եղիան ասում է, գնա մի կտոր հաց բեր, կարճ ասաց ես կինն ասում է, հաց կա, որ բերեմ, ես ապտի ես ծախերը տանեմ, վարեմ, հա, որ հետ էլ շոտ հանեմ, ուտենք պրծնենք ասմանայի, սկզբից ինձ հարա, հետո ձեզ, ես կինը չի ասում, այլ արդ եկել ես, ջուրը խմել ես, հերիք չի, մեկ գրհակ հացս ես ուզում ուտես, այս էլ այս կնոջ հոգու հնազանդության մասին ախոսում, աղկատա, որբևայրի է, հեչ դուք տեսել եք այսօր որբևայրի կնոջ, անգամ պիտի շեշտեմ հավատացյալներից մեջ էլ չկա են պարկեշտ մարդը, որ որբևայրում են հարգանքը տա, ինչ որ Սուրբ Գիրքն ա պահանջում, որբևայրին միշտ եղել ա անտեսված ու ոտնահարված, ու այս որբևայրին էլ էր անտեսված ու ոտնահարված,
Դրա համար երբ իր տղան մեռավ, ինքը Եղիային ինչ ասում, ասում այդ մեղքս հիշատնելու համար է եկել, ինչ էր, այդ որբևայրին մտածում էր, գոնե տղեն կմեծանա, ինքը հենարանք ունենա այդ տղայով, ինքը անարգված, անտեսված, ոչինչ համարված մեկնա, գոնե այդ տղայով մարդահաշիվ կգա, հա, ու իկավ էդ հուսն էլ մարեց, Եղյան էլ առեց երեխին գնացել Աստոմով, ինչ է ասում, ասմահին պատճառով սրանել ես չարչարում, իրան ընկեր ագտել, ճիշտ է, բայց ինչ եղավ, ես Եղյան երեք անգամ աղաղակեց Աստոն, և հոգին, որ մարմնից դուրս էր եկել, նույն հոգին եկավ մարմնի մեջ, ողջացավ ես երիտասարդը, ու տարավ մորը տվեց, ես մերը պատկերացնում եք ինչ կան ուրախացած կլնի, իրա հենարանն է այս տղան, իրա միակ հույսն է, և այսօր ունի այդ հույսը, մենք հավատացյալները շատ անպագորգոր մարդիկ են, որ ասում են ինչ հույս ունեք, իմ հույսն Աստվածը, դո սուտը մեռնից է ձեր հույսը Աստվածը, ձեր հույսն Աստվածը ներ մարդավարի կապրեիք, դուք Աստծուց հեչ հույս չունեք, ուզում եք ձեր մեթոդներով այդ երկրի վրա բաներ սարքեք ձեզ համար, և այդ տղան, որ կար, տրվեց մորը, ոնց որ Եղիայի ու այս կնոջ պատմությունը այստեղ ավարտին հասավ ու Եղիան նորից ա գնում, ուր ա գնում, մենք տեսնում ենք Եղիան նորից գնում Աստված, ասում ենք գնա իլի Աքաբիդ դեմը կանգնի, ինչից գիտենք, որ Աքաբիդ դեմը կանգնելը Եղիային համար խիստ վտանգավոր էր, հիշում եք, որ Եղիան գնաց, Աքաբն ու իրա տնտեսը, այդ 100 Աստո մարգարեներ պահող տնտեսը, դուրս էին եկել, որ երկիրը ուսումնասիրեին, տենային ջուր, մի բան, որտեղ կգտնեին, որովհետև ձի ու ջորին, այսօր ոնց որ մարդկանց ասենք, ձեր Մերսեդեսները, ջիպերը շպրտեք, կշպրտեն, թոնք բանա, իմանակ են ժամանակ է ձի ու ջորիները, այսօր է ջիպերից ու Մերսեդեսներից կարևոր տրանսպորտ էին, թանկարժեք, հա, և այսօր իրական կենթանի ձին կարողա մի մեքենայից էլի նորից թանկ գնահատվի, ճիշտ է չէ, օրինակ մինչև հիմա Թաքուհին պահում ա իր այդ պապենական ձիերին, դուք տենաք դրանց պոչի մազերը ոնց են մշակած, գծեր կան տրանսպորտային գծած, ցանկացած մարդ, անգլիացի, ով ուզում է սեղին, եթե ձիու տերիտորյան ես մտե ինքը քեզ սպանի, արժան է, էդ իթակավորի ձինը, և գնում են ուսումնասիրեն, որ որոշ քանակի ձի ու ջորի գոնե կարողանան պահեն, անասունն էլ ա կոտորվում, ոչ ուտելու կեր ունի, ոչ խմելու ջուր, ու հանկարծ Եղիան դուրս ա գալիս ես տնտեսի առաջ, ասմա գնաց թագավորին ասա, ես իրան ասելու բան ունեմ, ես խեղճին երկյուղը պատմա, այմ արդ ասմա ինչ մուռ ունես վրես, ուր ես ինձի հանում է տան պետքի դեմը, ինչ կանի, ինքը հենց դրան ա ուզում, կասի դե գնա արագ բեր, կան քեզ չգտնեմ ինձ կսպանի, ինչ գիրեր, որ չեր գտնի, ինչ գիտեմ, հիշում եք Հիսուսը քանի անգամ ժողովրդի աչքից ծածկվեց, որ ուզում էին իրեն քարկոծեին ու սպանեին, նույն Աստծո հոգին Եղիային քանիսի աչքից էր ծածկե, հա, վայ, բա Եղիային քթան, որը չկա, Աստված պահելա, ասմա գնա, մի վախենա, ես թագավորի առաջ եմ դուրս գալու, գնում ինչ ասում, ասմա ես պիտի աղոթեմ, անձրև պիտի գա, ես անաստված թագավորի համար ինչի էր Աստված ես բաներն անում, թագավորը,
եւ թագավորը եւ ժողովուրդն է։ Ուրեմն էսի մեզ ապացույց, ամենաանբարիշտ մարդու հոգին էլ Աստված չի առնում, ճամփեքա բացում, որ դարձի գա, բայց դարձի չգալուց հետո հավիտենական վճռով կորուստը պիտի տանի։ Ակաբից ավելի արխային չլինենք, բայց ինչ եղավ, քանի որ չխոնարվեց Աստծո առաջ, հավիտենական կորուստը գնաց։ Աստված այս բոլոր նշանները դրել էր, որ Ակաբը ուշքի գար ու իմանար, երկինք երկիր արարող Աստվածը ինչ ուզենա կանի։ Բայց Ակաբը սատանայից հմայված ապուշացած չէր հասկանում ու հետ ինչ գործաբրնե, ու գնում էր այս ճամփով ու կործանվեց։ Բայց ինչ ասեց Եղիան, ասում է հիմա հնձրև պտի գա։ Էջ չերի աղբյուրներ մի մանարի անձրև պտի գա, ինչ անում։ Էսի հայտարարումա թագավորին, լուրը գնումա Հեզաբելին, Հեզաբելը կատաղավ, Եղիային հեջ պետքը չի, ծունքի այդ է աղոտքա անում։ Անընդհատել իրան ծառայող էս պատանուն, ասում է դուր սարիտես երկնքում, ինչ կա, ինչ չկա։ Մեկ էլ գալիս ասում է մի թաթի չափ անտ կա։ Մենք որ երկնքում մի թաթի չափ անտ ենանք, ինչ կասենք։ Հեչ ուշադրությունով չենք դարձում, չէ։ Բայց էս թաթի չափ անտը բերեց հորդառատ անձրև, Ակաբին ու ընդհանուր Իսրայելին ապացուցեց, որ այդ ձեր բոլոր կուրքերը սուտ բաներ են, երկինքը երկիրը արարող Աստծոն դարձեք։ Ճիշտա թե չէ։ Ճիշտա։ Ինչ եղավ։ Ակաբը տեսավ, այս Եղիան իրական Աստծո մարգարեն լինելով ինչ ասում է այդ ալինում։ Ի գիտություն ամենքիս, Աստված ինչ ասի, այդ կլինի։ Բայց ինչ եղավ Եղիայի վերջը, ինչ եղավ Ակաբի վերջը։ Ակաբը իր մոլուցքի մեջ ընկած գնում էր, մենակ այդ ընթացքում մի անգամ խոնարվեց Աստծո դեմ, Աստված էլ իրեն թշնամու բանակի դեմ հաղթանակ տվեց։ Հիշում եք Ասորեստանի զորքը, որ եկավ պաշարեց, Աստված ասում է, ես պիտի իրեն հաղթանակ տամ, որ հասկանա Իսրայել ժողովուրդ եմ առանձնացրել, ես իրա մեջ Տեր ու Աստված եմ թագավորող։ Հաղթեց, մի քիչ հետո փոխանակ թշնամու զորագլուխներին, որ Աստված իր ձեռն ա տվե գլխատին, ինչ արեց, բանակցությունների գնաց, բարեկամություն խաղաց, Աստված լրիվ իր զորությունը հետ քաշեց։ Ինչ եղավ, նույն Եղիան ասում ա, դուք չեք էլ թաղվելու, դուք ձեր ծերունդներով շների կերակուր եք դառնալու։ Այ Աստված ջան, դե հիմի ծնվել են, թող մեռնեն, թաղվեն էլի։ Աստված չի ուզում այդպես լինի։ Շատ անգամ մենք բաներ ենք անում ու մտածում ենք, թող Աստված թողի այդպես բան լինի, շատ զգուշ մնա, Աստված չի ծաղրվում, բայց Աստված իր արդարության համար բոլորիս կարա երկրի վրա ծաղրի ու ասի, խոնարհվեք իմ առաջ, ես ձեր ընկերը չեմ, հապաղով եմ, ձեր Տերն եմ ու թագավորն եմ, ձեր արարիչն եմ ու Աստվածն եմ։ Հուդան, որ մատնեց Հիսուսին, հիշում եք Հիսուսն ինչ ասեց, ընկեր, հիշում եք, ինչի ասեց, որովհետև բարի սամարացու օրինակն էր պատմե ու այդ ընկերոջը ուզում էր հասկացներ, ես եկել էի, որ դու մատնիշ չդառնայիր, բայց դու 30 արծաթը շատ թանկ գնահատեցիր, ինչ արժեր մի ազարա։ Ընդհամենն էլ իրանիշ տեղ տվեց գերեզմանի տեղ։ Եվ ճիշտ Աստծո ասածի նման եղավ, եւ Հեզաբելին, եւ Ակաբին ու իրենց սերունդներին։ Բայց էս Եղիաս, էլի հպատակ Աստծո, Աստված ասում է, քեզ լավ սննդարար ուտելիք եմ տալիս, կեր ինչքան տալիս եմ,
ճանթա պիտի վազես։ Մենք լինենք Աստծո, ասենք, «Խի ես քո ուխտն եմ, հեշն եմ, ձին եմ, հիմ էլ պիտի լինեմ վազեմ»։ Ձեն չի հանում։ Քանի ասում ա մարմնի տուժը, պատում ա վազի, վազեց։ Ինչի ա Աստված թույլ տալիս էս իրա հնազանդ հոգիներին էս երևույթները, որ իմ ու քո նման հպարտին սովորեցնի տիրոջ առջև խոնարվելը։ Լսի էլի, վազի ինչ կա որ, արա ինչ որ տերդ ասում ա, թե կուս դա քո տրամաբանությանը հակառակել գնա։ Հեչ լսել եք մարդկանց, որ իրենց դռներից դուրս չեն մաքրում։ Տեսել եք էլ, չէ, ինչի չեն մաքրում, գիտեք, հպարտությունից են տառապում, ոնց կլինի ինքը հանկարծ հարևանը տեսնի կպվում ա դռան դեմի շոր։ Իր հպարտությունը թույլ չի տալիս իր տարածքան հիգենիկ պայմանները ապահովելու համար։ Եվ այս օրինակը գրվում ա մեզ, որ իմանանք տեղ-տեղ Աստված գուցե մեր տրամաբանությունից դուրս բաներ ա ասում, ենթարկվենք, որ իր հոգուլիությունը վայելենք։ Եվ այս Եղիան գնում մի աշակերտ ա գտնում, անունը Եղիս է։ Այս աշակերտը շատ սրտանց ա կապվում սրա հետ։ Հենա դուք պատկերացրեք, ով այս Եղիս են, քանի լուծ եզեր դեմը գցած վարանում, 12, 12 լուծ եզը, լուծը 2 եզովա, չէ, նախ թաշվում են 24 եզ ունի, իկ 24 եզ, ես ինչի պտի պահեմ, եթե իսկան հողամաս ունենա, ճիշտ ա՞ է չէ, ուրեմ հետնաներով էլ հող ուներ։ Պետք է 24 եզով հազի հասներ բարաներ։ Ասմարի իմ հետևից, գնում ա, չի ասում, հիշում եք Հովանեսը ինչ ասեց, կամ մի գնամ հորս թաղեմ գամ, չէ, այս Եղիան այդ էլ չի ասում, Եղիս են, գնում ա Եղիայի հետևից, և տեսեք Եղիսեի իմաստությունը։ Իս Եղիսեն գիտի, որ Աստվածային հոգին ծփում ա այս Եղիայի վրա, ու Աստված սրա հետ գործեր ա անում, չի ուզում աչքը Եղիայից կտրի։ Մեկ-մեկ էլ մտածում եմ, որ ես Եղիայի տեղը լինեի, հեյ, Իսրայելի մարգարեներ, լսում եք, հա, եկեք, ժամադրվեք, Աստված ծրեղեն կարգերով գալույային հետևից, տեսեք, թե ով եմ ես։ Եղիան սենց հայտարարություն չի անում, Եղիս էին հասմա, դու մնաստեղ, ես գնում եմ մի քիչ իրան գործ ունեմ, ինչի, գոնե ինք մի հոգին էլ չի մանա, ինքը թող գնա ամութ ա պարծենա, հրեղեն կարգերը պիտի գան իրան տանե։ Ինս Եղիս են էլ աչքը դրած չի ուզում կտրի, չէ, ես ասմա գիտեմ ինչ ա լինելու, քո հոգու կրկնակին եմ ուզում, պայմանը թողնում Աստծուն, եթե դու ինքան ուշիմ լինես, որ աչքդ իմ վրայից չթարթես, տեսնես իմ գնալը իմ հոգու կրկնակին թող քո վրա իջնի։ Ու այս Եղիան, ես չգիտեմ ով ա, այդ շատ մեծ մարդա, շատ, այլակերպության վրա Աստծո որդի դառած Աստծուն հանդիպողը Եղիանը, Աստծո որդու երկրորդ գալուստից առաջ Իսրայելին այցի եկողը Եղիանը, Աստծո որդին որ եկել է աշխարհ, իրեն նմանեցնում ա Եղիայի հետ, ասում ա Եղիան եկել ա, չեք ճանաչում, էն նույն հոգով, որ Իսրայելին հանդիմանում ա մեղքի համար, այսօր էլ ես եմ ձեզ հանդիմանում ու չեք լսում։ Ու ես Եղիան հրեղեն կարգերով երկինք գնաց։ Ինչ են այս հրեղեն կարգերը, ճիշտ ասած ես չեմ կարում պատկերացնել,
Մի օր ուղեղս պայթացնելով նստեցի Եզեկիելի մարգարեությունը կարդացի, որ այդ անիվների ձևերը նկարեմ, սովորեմ, քանի տակ են, ուր են գնում, աջ են տեսնում, ձախ ճիշտը, որ ասեմ, խելքս բանի չհասած։ Եվ այդ տեսակ կարգով եղյան գնաց երկինք։ Եվ այս երկնքի մասին մի բան եմ ուզում պատմեմ։ Ասմահենդելը երաշտություն ա գրում։ Մի օր իր աշակերտները տենում են, որ այդ երաշտության գրառման ժամանակ ոտքի ա կանգնել։ Ասում են, ուսուցիչ, ինչի նստած չես գրում։ Ասում ա, երկնքում բոլորն են ոտքի վրա, ես ոնց նստեմ։ Ինքը երկնային պատարակի ձայներն էր լսում։ Աստված բացել էր երկինքը իր առաջ ու տեսնում էր Աստծո դեմ պաշտամունք մատուցող մարդկանց, սուրբերի ու հրեշտակների բանակը, և ինքը չէր կարողացել նստած մնալ։ Եթե մի օր երկինքը պատրվի ու մենք տեսնենք, թե ինչ տեսակ Աստծո դեմ ենք կանգնած, հավատացեք, բոլորս կուզենայինք այս մեր կյանքը թողնենք։ Ես ձեզ այսօր աղաչում եմ, այս պատմությունները մի կարդացեք, որ ուրիշների մոտ պարծենաք, թե դուք էլ այս պատմությունը գիտեք։ Այս պատմությունները մեզ երբեք չեն կարողանա օգնել, եթե այս պատմությունների օրինակը չուզենանք, որ մեր անձի վրա կիրառվի, որ Տերը ձա ու մեզ էլ նման մարդ դարձնի։ Ես ձեզ աղաչում եմ, եթե գիտեք Հիսուսը շուտով պիտի գա, իմացեք, որ ժամանակը էլ ավելի կարճ է, ինչի՞, նայեք ձեր չարությունների։ Այս չարությունները ամենալավ նշաններն են, որ վերջին ժամանակները մոտ է։ Երբեք քրիստոնյան այսքան չի անարգել քրիստոնյա անունը, ինչպես այսօր մենք ենք անում։ Մեզ թվում է, որ մարդիկ լուրջ ունեցան, ես ուրեմն ի՞նչ եմ անում, ուրեմն էլ ոչ մեկը լուրջ ունեն։ Երկնքի հրեշտակները մեր կյանքը գրի են առնում։ Աստծո ամենատես աչքը ամեն մեր վարկյանը տեսնում է ու ուզում է տեսնի, մենք փոփոխություն կրելու հոժարությունը ունենք, թե ուզում ենք ակավի նման մեր ճանապարհը բռնած գնանք և մեզ և մեր սերունդներին ոչնչացման պատճառ դառնանք։ Ուրեմն, եկեք Աքաբի ճանապարհը մոռանանք, Եղիայի ճամփեն բռնենք, հալածված զրկանքներով, իր մասին ոչ մի Աքաբի թագավորության նման պատմություններ չկան, հերնովա, մելնովա, քանի տարի է, ինչա, ոնց է, բայց արժանանանք երկնային կարգերով երկինք տեղափոխվելու։ Մարդկանց կարանք խաբ սկցենք, շատ հեշտ է, գիտենք, Աստծոն երբեք չենք կարողանա խաբ սկցենք։ Այսօր ես ձեզնից բոլորիցս մի խնդրանք ունեմ, մի քանի օրից ես գնալու եմ, բոլորի խնդրելու եմ, որ աղոթեք, բայց մինչև այդ աղոթքը կանենք, ես ուզում եմ բոլորս մեր գլուխը ներքև ծռենք, թող Աստված էլ սա համարի, մեր ճակատը գետնին ենք խփե խոնարհության համար, ու ասենք, Տեր ու Աստված, թագավոր ու փրկիչ, ների մեզ, օգնի մեզ փոխենք մեր կյանքը, այլապես խորտակվելու եզրին ենք։